Ներկայացնում ենք 27 սեպտեմբերի 2-ի կարևոր նորությունների հնգյակը։ Այս գիշեր խոշոր ավտովթար է գրանցվել Ռուսաստանի Ստավրոպոլի երկրամասի Միներալնեի Վոդի քաղաքի մոտակայքում։ Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության հաղորդմամբ սեպտեմբերի 2-ին ժամը 5:31-ին Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարության օպերատիվ հերթապահի տեղակալից 911 ծառայություն տեղեկություն է ստացվել, որ սեպտեմբերի 1-ին ժամը 9:20-ին Ստավրոպոլի երկրամասի Միներալնեի Վոդի քաղաքի մոտակայքում Կովկաս Դաշնային ավտոճանապարհի 316-րդ կիլոմետրին տեղի է ունեցել ավտովթար։ Ման Մագնիշի կցորդիչով Բեռնատարը բախվել է Mercedes Minivan Մագնիշի ավտոմեքենային, որում գտնվել է 8 քաղաքացի։ Ավտովթարի հետևանքով Mercedes Minivan Մագնիշի ավտոմեքենայում գտնվող հայաստանի քաղաքացիները հոսպիտալացվել են Պիտիգորսկ քաղաքի հիվանդանոց, որտեղ բժիշկները տուժածների առողջական վիճակը գնահատել են միջին ծանրության։ Իտալական Ռոմա ֆուտբոլային ակումբը պայմանավորվածություն է ձեռք բերել Լոնդոնի Արսենալի հետ Հայաստանի հավաքականի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանի տեղափոխության շուրջ։ Մխիթարյանը Ռոմա է տեղափոխվում վարձակալության հիմունքներով, հաղորդում է BBC-ն։ Նշվում է, որ Մխիթարյանը վարձակալության կհանձնվի ռոմեական ակումբին մինչև սեզոնի վերջ, սակայն պայմանագրում նշված չեն Մխիթարյանի հետագա գնման իրավունքի վերաբերյալ պարտավորությունները։ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի ուսանողները 2 շաբթի դասադուլ են անցկացրել կրթական ոլորտում կառուցակարգային բարեփոխումները իրականացնելու պահանջով։ Մի քանի ժամով փակելով բուհի մուտքը, ակցիայի մասնակիցները բարեփոխումներ պաստառներով և վանկարկումով շարժվել են դեպի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության շենք։ Ուսանողները վճռական են դասադուլը շարունակելու հարցում և պահանջում են իշխանությունների անհապաղ քայլերը։ Ժամկետային զինծառայողների սննդի կազմակերպումը նոր համակարգով իրականացնող զորամասերի թիվը հասավ 15-ի։ Այդ մասին Facebook-ի իր էջում տեղեկացրել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նոր համակարգով մատակարարվող բարձր որակի օրական 3 անգամյա սնունդը հասանելի է արդեն հազարավոր զինվորների։ Գործընթացը շարունակվելու է հետևողականորեն և մինչև վերջ, նշվում է Հայաստանի վարչապետի գրառման մեջ։ Հայտնի են Գյումրիում 47 մարդու հոսպիտալացումից հետո անցկացված լաբորատոր հետազոտության արդյունքները։ Ինչպես հայտնում է առողջապահության նախարարության մամուլի ծառայությունը, Շիրակի մարզի Գյումրու ինֆեկցիոն հակատուբերկուլյոզային հիվանդանոց սննդային թունավորում ախտորոշմամբ նույն քաղաքի Դվին ռեստորանում կազմակերպված հարսանյաց հանդեսին մասնակցած թվով 47 մարդ էր հոսպիտալացվել։ Անմիջապես նախարարության մասնագետները ձեռնարկել էին կանխարգելիչ և հակահամաճարակային միջոցառումներ, որն էլ զուգորդվել լաբորատոր հետազոտություններով։ Ինչպես հայտնում են նախարարությունից, արդյունքում հետազոտված պատրաստի սննդի 21 նմուշից 3-ում աղցաններ հավի մսով և սնկով, հավի մսով և եգիպտացորենով, կեսար աղցան, անջատվել է ոսկեգույն ստաֆիլակոկ։ Ոսկեգույն ստաֆիլակոկի հայտնաբերվել նաև հիվանդներից վերցրած կղանքի և փսխման զանգվածներից։